Ֆրանսիան միայնակ չի թողնի Հայաստանին։ Մեր արժեքներ և սկզբունքները հնարավոր չէ գնել ոչ գազով, ոչ նավթով, հայտարարել է Էմանուել Մակրոնը Ֆրանսի երկուսին տված հարցազրույցում։ Ֆրանսիայի նախագահի խոսքով, Ֆրանսիան առանձնատու կապեր ունի Հայաստանի հետ, որովհետև Հայաստանը միշտ պայքարել է տարածաշրջանում հանդուրժողականության և խաղաղության համար։ Երկու տարի առաջ Լեռնային Ղարաբաղում պատերազմ սկսվեց։ Դա միջազգայինորեն ճանաչված և վիճելի տարածք է։ Ադրբեջանը սարսափելի պատերազմ սանձազերծեց բազմաթիվ զոհերով, սարսափելի տեսարաններով և գրավեց այդ տարածքը։ Այս սեպտեմբերին էլ Ադրբեջանը հարձակողական գործողություններ ձեռնարկեց Հայաստանի սահմանի երկայնքով, որ հավանաբար կարողանա միջանցք բացել իր տարածքի երկու հատվածի միջև։ Մենք դատապարտեցինք այդ քայլը։ Եվրոպական խորհրդի նախագահի հետ հանդիպեցինք Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի նախագահի հետ ու որոշեցինք, որ կողմերը նախևառաջ պետք է պարտավորվեն ճանաչել 1991 թվականի սահմանները, ինչպես նաև համաձայնեն սահմանին Եվրոպական առաքելության տեղակայմանը, որը պետք է հետևի տեղում իրավիճակին, որ սահմանը չխախտվի։ Իսկ ինչը կատարվում այդ սահմանին արդեն 2 տարի, այնտեղ 5000 ռուս զինվոր է տեղակայված։ Ռուսաստանը օգտվեց այդ հակամարտությունից, միջամտեց և ակնհայտորեն խաղաց Ադրբեջանի խաղը, Թուրքիայի հանցակցությամբ։ Ֆրանսիան այստեղ է և հանդես է գալիս որպես միջնորդ։ Մենք չենք թողնի հայրին։ Ֆրանսիան ադրբեջանական գազ չի գնում, այդպիսի պայմանագիր չկա, թեև եվրոպական որոշ երկրներ ունեն այդպիսի պայմանագրեր, ասել է Մակրոնը։